Երբ Չուհի Սյուզաննա Մելքոնյանը իր էջում լուսանկար էր ապարակել Արմինե Ջաղարյանից և գրառում կատարել, նա գրել է. Երբևէ չեմ ճանաչել Արմինեին, այսօր տեսա առաջին ու թերևս վերջին անգամ. Այս նկարը կոնկրետ հրապարակվել է ընդամենը 4 օր առաջ, այո, 4 օր առաջ, երբ մարդը ուրախանում էր Առորիայում իր կատարած աշխատանքով ու կիսում հանրության հետ. Մեկ րոպեում կարող է ավարտվել ամեն բան, իսկ մենք բողոքում ենք այնքան տարական բաներից. Ճանաչել ու շփվել եմ Արմինեի ամուսնու Վայկի հետ, ում այսօր առաջին անգամ տեսա կոտրված. Գիտեք, Հայկոյից հետո ինձ թվում էր չկա այլևս շոկային ու զարմանալի բան, բայց այսօր ներկա գտնվելով Արմինեի հոգեհանգստին հասկացա, որ շարունակում եմ մեծ ցավ զգալ մի սիրուն ու երիտասարդ աղջկա համար։ Աստված հոգիդ լուսավորի, Անուշիկ աղջիկ, լավագույները գնում են, գրել է Երկչուհին։Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։